նախորդ շաբաթվանցու դարձով եթերում լորու մարսպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Մարզային իշխանություններն աջակցում են զորակոչին, լորվա և արգենտինական տարածաշրջանների միջև համագործակցությունը հեռանկարային է, փաստում է մեր երկրում արգենտինայի հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը։ Կենսաթոշակային խնդիրներից մինչև քանդակների վաճառք, քաղաքացիների ընդունելության քրոնիկա։ Մարզպետանի ներքին աուդիտի ծառայությունը մարզի դպրոցներում հայտնաբերել է չարաշահումներ, ուսումնական տարվա գլխավոր ստուգածեցի նախաշեմի և քննական այս տարվա նորությունները։ Մարզում ավարտվել է գարնանացանը, գայլերի հարձակումներից տուժած դեպեդ և ջրաշեն գյուղերի տուժած բնակիչներն ասը փոխհատուցվում են։ Մարզպետ Արթուր Ալբանյանի ղեկավարությամբ նախորդ շաբաթ անցկացվեց զորակոչային մարզային հանձնաժողովի նիստ, որին մասնակցում են տարածաշրջանային զինվորական կոմիսարները, երրորդ բանակային զորամիավորման, ոստիկանության ներկայացուցիչներ, համայնքների ղեկավարներ։ Տարվա ընթացքում զորակոչի հետ կապված խնդիրները քննարկելու համար մարզպետարանում երկու նիստ է գումարվում։ Մարզպետը շնորհակալություն հայտնեց զորակոչային հանձնաժողովների անդամներին աշնանային զորակոչը լավագույնս կազմակերպելու համար, նշելով, որ զգալի աշխատանքներ պետք է տարվեն նաև գարնանային զորակոչը բարձր մակարդակով անցկացնելու համար։ Մարզի ղեկավարը հույս հայտնեց, որ գարնանային զորակոչի ավարտին ևս առիթ կունենա շնորհավորելու բոլորին այն լավագույնս կազմակերպելու համար։ Նիստի ընթացքում քննարկվեցին զորակոչի, զինակոչիկների բուժզնության խնդիրների հետ կապված մի շարք հարցեր։ Նիստի ընթացքում նշվեց, որ երրորդ բանակային զորամիավորումը պատրաստ է աշխատանքի ընդունել պայմանագրային զինծառայողների։ Նախորդ շաբաթ մարզպետն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Արգենտինայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Դիեգո Էրնեստո Ալվարես Ռիվեյրայի կիկնոջ հետ։ Հանդիպանը ներկայ էր նաև Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Արգենտինացի հյուրերը տպավորված են հատկապես լոռու տեսարաններով։ Դեսպանը, որ Հայաստանում պաշտոնավարում է 1 տարի, լոռու և Արգենտինայի հարավային մասի միջև նմանություններ է գտել, ինչի պատճառով էլ մեր երկրում նա իրեն զգում է ինչպես Արգենտինայում։ Մարզպետն ասում է, հանդիպումը սպասված էր և այցից հետո համագործակցության հիմքերն էլ ավելի ամուր են լինելու, հաշվի առնելով Արգենտինայի և Հայաստանի կառավարությունների միջև ստորագրված հուշագրերն ու պայմանագրերը։ Դեսպանը վստահ է, որ համագործակցության համար հետաքրքրություն ներկայացնող ոլորտներ կան, դրանցից գլխավորը գյուղատնտեսությունն է և հիմքը դրվել է հենց գյուղատնտեսության զարգացման վրա։ Այս ոլորտում մի շարք ծրագրեր կան, որոնք կարող են ծառայել իշահ երկկողմ համագործակցության։ Դեսպանը խոստանում է Երևան հասնելուն պես Արգենտինայի արտգործնախարարության հետ խոսել համագործակցության ծրագրերը կոնկրետացնելու վերաբերյալ։ Եթերում մարզպետանի ժամն է։ Մարզի ղեկավարն անցնող շաբաթ սահմանված գրաֆիկով ընդունեց ընդունելության ժամանած քաղաքացիներին։ Մարզպետը լսել է նախապես հերթագրված 1 տասնյակի հասնող քաղաքացիներին, տվել սպառիչ պատասխաններ, բարձրացված մի շարք խնդիրներ են լուծում ստացել են հենց տեղում։ Տրվել են նաև բացասական պատասխաններ միայն այն դեպքում, երբ մարզպետարանը տվյալ հարցը կարող է լուծել։ Պավլե Պապը վստահեցնում է, որ կարող է բուժել բոլոր հիվանդությունները, որոնք բուժել բժշկությունն անզոր է, բուժում է ձեռքի մի հպումով, միայն թե լիցենզիա չունի։ Արարատն Ալբանդյանն էլ ինքնուս քանդակագործ է, կուրթան համայնքից է եկել, անասելի դժվար աշխատանք է կատարում, փայտից է քանդակներ ստանում, սակայն իրացման խնդիրն է անհանգստացնում, պահանջարկ չկա։ Մարզպետը չբացառեց, որ այս հարցում մարզպետանը կարող է օգտակար լինել։ Ես արվեստի բնագավառ ներկայացուցիչ եմ, ինքնուս քանդակագործ, դիմեցի, որ օժանդակեն 4 պատվերների կողմից գտնի, թե ներկայացվելու կողմից, ինձ ոչ մեկ չի իմանում նոր, ինչով կարող ենք օժանդակել, և հուսով ենք, որ հաստատ կլինի դա։ Դատական վճիռներ, որոնց հետ այս կամ այն կողմը համամիտ չէ, անվճար բուժման, դրամական օգնության խնդրանքներ, վիճելի տարածքների, աշխատանքի տեղավորման կամ վերականգնման հարցեր եւ այլն։ Սրանից ոչ բոլորն է մարզպետանի իրավասության տակ, սակայն անկախ հարցի բնույթից դրանք լսելի են դառնում։ Խնդիրների մի մասին էլ Նալբանդյանը քաջ ծանոթ է, առաջին անգամ չէ, որ դիմում են, սակայն ստիպված է կրկնել։ Մարզպետարանն այստեղ անելիք չունի, օրինակ խնդիրներ կան, որ տարիների պատմություն ունեն ու միայն դատարանի միջնորդությամբ են լուծում ստանալու։ Քիչ չի լինում նաև, որ ընդունելության եկած քաղաքացին այդպես էլ չի կարողանում հստակեցնել, ինչ խնդրով է եկել։ Ընդունելությունների պատկերը գրեթե չի փոխվում, հիմնական հարցերը սոցիալական բնույթի հարցեր են ցավոք սրտի։ Ես երազում եմ այն օրվան, որ սոցիալական բնույթի հարցերը մեր մարզում ինչ-որ չափով կպակասեն։ Սա խոսում է այն մասին, որ մեր մարզում դեռ մեծ է աղքատության մասշտաբները, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի կարճ ժամանակում գոնե այդ ծավալները ինչ-որ չափով փոքրացնենք։ Այս ընդունելությանն էլ գերակշռում էին իրենց կամ հարազատի բուժման հարցերով դիմողները, դիմումներն անպատասխան չեն մնա։ Ես առաջ անգամ էի դիմում մարզպետին ու շատ գոհ եմ աջակցելու համար։ Կոնկրետ ինչ հարցերով էի։ Առողջական, առողջանային խնդիր ունեմ, առողջանում բուժվելու համար
եւ ստաց աջակցությունը։ Ընդունելություն կազմակերպում է ոչ միայն Մարսպետանում, այլև տեղերում համայնքներում։ Արտագնա ընդունելություններ լինում են նվազագույնը երամսյակը 1 անգամ, սա օգնում է խնայել Մարսկենտրոնից դուրս բնակվողների ժամանակը, ինչպես նաեւ ճանապարհածախսը։ Իսկ Մարսպետան դիմող քաղաքացիները ելնելով հարցի հրատապությունից շատ հաճախ ընդունելության օրվան չեն սպասում։ Մարզի ղեկավարը ընդունում է լսում ու հնարավորության դեպքում աջակցում։ Անկեղծ ասած, ոչ բոլոր բնակիչներն են մեր գործառույթներին համապատասխան հարցերը բարձրացնում, բայց մենք սիրով պատասխանում ենք իրենց հարցերին, փորձում ենք ուղղորդենք նաև, թե որ աճյաններին պետք է դիմեն տվյալ հարցի համար։ Մենք, այսպես ասած, բոլոր հարցերին գրեթե պատասխան տալիս ենք, չգիտեմ որքանով է գոհեցնում մեր պատասխանը մեր բնակիչներին, բնականաբար բոլորի խնդիրները դրական լուծում չեն կարող ստանալ, բայց հնարավորինս փորձում ենք պատասխանել եւ ճիշտ ուղղորդել մարդուն։ Այս ընդունելությանը մոտ 2 տասնյակ քաղաքացի հնարավորություն ունեցավ հարց բարձրացնել, իսկ ամսվա ընթացքում ամենաքիչը 100 մարդ իջ խնդրով որոշում է թակել հենց Մարսպետ Արթուր Նալբանդյանի ընդունանի դուռը։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրուտյան, Մարսպետանի ժամ։ Անցնող շաբաթ Մարսպետը հանդիպել է նաև Մարսի հանրակրթական դպրոցների տնօրեններին, քննարկվել են վերջին զանգի ավարտական քննությունների կազմակերպման հետ կապված եւ այլ ընթացիկ հարցեր։ Սակայն հանդիպման հիմնական թեման եղել է Մարսպետարանի ներքին աուդիտի բաժնի, ինչպես նաև այլ վերստուգիչ մարմինների կողմից ստուգումների արդյունքում դպրոցներում հայտնաբերված չարաշահումները։ Պատմում է Աննա Պեչենևսկայան։ Մարսպետի Մարսի հանրակրթական դպրոցների տնօրենների հետ հանդիպման գլխավոր նպատակը Մարսպետանի ներքին աուդիտի, ինչպես նաև կրթության նախարարության պետական տեսչության կողմից ուսումնասիրությունների արդյունքում դպրոցներում իհայտ եկած խնդիրների վերլուծությունն էր։ Մարսպետանի 5 հոգուց կազմված աուդիտական բաժնի ուսումնասիրությունները ցույց են տվել, թերությունները դպրոցներում հիմնականում կրկնվող են, օրինակ դպրոցների կառավարման խորհրդների ձևական գործունեությունը կամ նիստեր չեն հրավիրում կամ էլ քննարկում են խորհրդի իրավասությունից դուրս հարցեր։ Պատշաճ չի արվում նաև դասաժամերի հաշվառումը, խարինված կամ բաց թողնված ժամերի հաշվարկը։ Երբեմն գրանցամատյաններ չեն վարվում, թերություններով են լրացվում աշակերտների անձնական թերթիկները, նույնիսկ դասամատյանները։ Աուդիտական ստուգումները նաև հաշվապահական հաշիվների խախտման դեպքեր են իհայտ բերում, երբեմն անտեսվում է գնումների մասին օրենքը։ Արկային դեպքեր հրամանատիպը էջակալված, կարված, կնիքված չի։ Հրամանատիպում արկային ոչ գրագետ ձևակերպումներ, ինչպես նաև նախապես, ասենք նախորդ տալիս են իրանք մի հատ մի հրաման, որ էսիչ մարդ է, էսիչ օրը պտի հիվանդանա, իսկան օրում, ու ինչ որ է ժամերը տալիս են ինչ որ մեկի բաշմում։ Կամ ուշացումով, երբ ամիս ուշացումով, ենդ ադել տալիս են էսիչ մարդ է, էսիչ գործողությունները կատարել։ Հրամանագրքերում կատարել ինչպես հաստիքացակի, այնպես էլ տնօրենի արձակուրդի վերաբերյալ ապօրինի գրառումներ, աշխատողների արձակուրդային հրամանների արկային սխալ ձևակերպումներ, կամայականորեն են կատարում հաստիքացուցակների, հաստիքների դրույքաչափերի ավելացումը կամ նվազեցումը։ Չնայած խախտումները նախորդ տարիների համեմատությամբ նվազել են, սակայն սա չի նշանակում, որ անհանգստության հարկ չկա։ Մարզի ղեկավարը միանշանակ հստակեցնում է նպատակը ոչ թե ինչ-որ մեկին պատժելն է, այլ զգոնության կոչանելը, վերջ տալ թափթփված աշխատանքին։ Ունենք կրկնվող թվություններ, որոնց մասով մենք պարտավոր ենք ձեզ ներկայացնել եւ պարտավորեցնել, որ ուշադրությամբ շատ ժամանակում այդ բոլոր թերությունները վերացնենք։ Նաև ուզում եմ որպես նախաբան ասեմ, որ մեր ստուգումների արդյունքները որոշ համայնքներում եւ որոշ դպրոցներում բամբասանքի նոր առիթ է տվել։ Մենք որևէ մի դպրոցի տնօրենի անհիմը պատժելու մտադրություն չունենք, որևէ մի դպրոցի տնօրենի անհիմն ազատելու մտադրություն չունենք։ Կրթության պետական տեսչության զուգահեռ ստուգումների արդյունքները գրեթե նույնն են ժամանակ ետրվում խախտումները շտկելու եւ այդ մասին համապատասխան տեղեկանք ներկայացնելու։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրուտյան, Մարսպետանի ժամ։ Հանրապետության բոլոր դպրոցներում ուսումնական պարապմունքներն ավարտվում են մայիսի 24-ին, հունիսի 1-ից 22-ը 4-րդ, 9-րդ եւ 12-րդ դասարաններում կանցկացվեն գիտելիքների ստուգում, ավարտական եւ պետական ավարտական քննություններ։ Դրանք պարտադիր կսկսվեն առավոտյան ժամը 11-ին, սակայն սովորողները պարտավոր են քննասենյակ ներկանալ 1 ժամ շուտ, ժամը 10-ին։
Ուշացող աշակերտները կզրկվեն քննության մասնակցելուց եւ դրա հնարավորությունը կտրվի միայն օգոստոսին։ Դպրոցականները ստիպված կլինեն նաեւ մի քանի ժամով հրաժեշտ տալ ստիրած կապի միջոցներին։ Քննասենյակ չի թույլատրվի տանել բջջային հեռախոսներ, տետրեր, դասագրքեր, ուղեցույց ձեռնարկներ։ Քննասենյակն էլ կարող են լքել միայն խիստ անհրաժեշտության դեպքում, պատասխանատուի թույլտվությամբ եւ հերթապահի ուղեցությամբ։ Այնպես որ քննությունների օրերին հույսը միայն ու միայն գիտելիքի վրա է։ Քննության արդյունքները կհրապարակվեն քննության հաջորդող օրը։ Եթե աշակերտը կամ նրա ծնողը համաձայն չլինի ստացած գնահատականի հետ, բողոքի հիման վրա արձանագրությունը կուղարկվի գնահատման և թեստավորման կենտրոն։ Սահմանված ժամանակում աշխատանքը չավարտելու դեպքում աշակերտը ստիպված է լինելու աշխատանքը հանձնել անավարտ։ Քննական գործընթացների բոլոր մանրամասների վերաբերյալ մանկավարժական կոլեկտիվները տեղեկացված են։ Այս տարի աշխատակարգերն էականորեն չեն փոխվել, պահանջները ևս նույնն են։ Վանաձորի T5, T6 և 24 դպրոցներ, սրանք միասնական քննությունների համար այս տարի նախատեսված 3 կենտրոններն են։ Մարզը պատրաստ է 2013 ուստարվա ավարտական գլխավոր ստուգատեսին։ Կրթության վարչության կրթության բաժինը ամբողջովին պատրաստ է, իհարկե խոսքը գրում է կազմակերպչական մասով, մենք համագործակցում ենք ուրեմն թեստավորման և գնահատման կենտրոնի հետ, ինչպես նաև կրթության գիտության նախարարության հետ, և բոլոր, այսպես ասենք, հիմնական գործառույթները կազմակերպում է վարչության միջոցով։ Այս շաբաթ Լոռու մարզպետ Արսեն Դարփինյանն Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում հանդիպում ունեցավ Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Փնջային խորհրդակցության օրակարգում կար 3 հարց։ Առաջին հարցը վերաբերում էր տարածաշրջանում հարկերի հավաքագրմանը, երկրորդ հարցը Թումանյանի տարածաշրջանի համայնքներում աղբանության խնդրին էր վերաբերվում, իսկ երրորդ հարցը վարչական ստուգումների արդյունքներին։ Փողմարզպետ Արսեն Դարփինյանը նշեց, որ հարկերի հավաքագրումը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում է, և իրենք փողմարզպետները խիստ հանձնարարականներ են ստանում հետևել սեփական եկամուտների հավաքագրման գործընթացին։ Հարկերի հավաքագրման առումով Թումանյանի տարածաշրջանը վերջին տեղում է։ Կան համայնքներ, որտեղ այս ամսվա մուտքերը դեռևս զրոյական են։ Փողի հարկը մարզը կատարել է 87.9, Թումանյանը 86.6, ամենացածր կատարողներից մեկը, ընդհանրապես 86%։ Փողի հարկից հետեք 6 միլիոն գումար փողի հարկ չեք հավաքել։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետի կողմից մեր երկրի օրենսդրությամբ սահմանված կարգով համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող պետական սեփականության հողերի օտարման և օգտագործման տրամադրման աշխատանքները կազմակերպում և իրականացնում է մարզպետարանի հողաշինության և հողօգտագործման բաժինը, որի գործառույթների մեջ է մտնում նաև մարզի հողերի օգտագործման սխեմաների կառավարության հաստատման ներկայացնելու համար անհրաժեշտ փաստաթղթերի նախապատրաստումը, մարզի հողային հաշվեկշռի կազմումը և այլն։ Վարչական վերահսկողության մարզային ծրագրի շրջանակներում բաժինն այսօր իրագործում է հողօգտագործման, հողերի պահպանության, նոր հողերի յուրացման, հողային օրենսդրության պահանջների պահպանման նկատմամբ վերահսկողությունը, կանխում ապօրինի հողօգտագործումը։ Վարչական վերահսկողության ժամանակացույցը համաձայնեցվում է տարածքային կառավարման նախարարության հետ, որից հետո բաժինը մարզպետարանի կազմում առկա վարչական վերահսկողության հանձնաժողովի հետ համայնքներում իրականացնում է գերատեսչական ստուգումներ, որի արդյունքում անցած տարի մարզի 13 համայնքներում հայտնաբերվել են խախտումներ։ Մեր նպատակը այն չէ, որ խախտում հայտնաբերենք ու պատշամիջոցներ կիրառենք, այլ նախնական ավելի շատ դրանք բացառելու ուղղությամբ է բաժինը աշխատանքներ իրականացնում, այսինքն խորհրդատվական աշխատանքներ ավելի շատ մարզի համայնքներին, քան ասենք վերահսկողական ֆունկցիա։ Մեր առջև մարզպետի կողմից խնդիր է դրված բաժնի, որպեսի ամենայն խստությամբ վերաբերվենք ցանկացած օրենսդրական խախտման նկատմամբ։ Նախորդ տարի, երբ շատ համայնքներում անասնագերի խնդիր կար, պետության սեփականության հողերի հաշվին գյուղացին կարողացավ ձմեռվա համար խոտ ապահովել։ Ըստ մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժնի պետի, ներկայումս բնակչությունը զգալով այդ հողերի անհրաժեշտությունը, ցանկություն է հայտնել վարձակալել նշված հողատարածքները, եթե ոչ կարճաժամկետ, գոնե օրենքով սահմանված 10 տարի ժամկետով։ Արդեն մենք հայտեր ենք ստանում, որովհետև պետական սեփականության հողերը վարձակալությամբ տրվում են մարզպետի համաձայնությամբ։ Կարգը այսպիսին է, համայնքի ղեկավարը կազմում է հողաշինարական գործ հավաքանու որոշմամբ պայմանները, վարձավճարները սահմանում է և ներկայացնում է մարզպետի համաձայնության։ Մարզպետի համաձայնություն ստանալուց հետո կնքում է վարձակալության պայմանագրեր։ Իսկ հողերի գնահատման նոր աշխատանքները դեռ չեն արվել, այնինչ կա այսօր խորհրդային տարիների ժառանգությունն է։
Կառավարության կողմից գնահատման նոր մեթոդիկայի մշակվել եւ երբ հնարավոր լինի պետ բյուջեից ներդրում ներանել, կկատարվեն համապատասխան աշխատանքներ։ Կսահմանվի հստակ գին։ Այժմ գյուղացին սեփականաշնորված 1 հեկտար հողի դիմաց վճարում է 4-ից 10,000 դրամ, իսկ հողերի օտարման ժամանակ ըստ հրամանի հաշվում են հողի կադաստրային արժեքով։ Հողերի գրանցման եւ քարտեզագրման աշխատանքների ժամանակ լուծվեցին սեփականության վկայականների հարցը։ Պետությունն անվճար բոլորին հանձնեց սեփականության վկայականներ։ Այստեղ մենք խնդիրներ ունենք ժառանգության հետ կապված։ Քաղաքացիները ժառանգություն չեն ընդունում, ասենք, սահույս սեփականաշնորհումից անցել է 20 տարուց ավելի ժամանակ եւ բնական է, որ այդ 20 տարվա ընթացքում տվյալ ընտանիքը ունեցել է կորուստներ, որոնք այլևս չեն կարող գտնվել այդ սեփականության վկայականում եւ մի մասը հենց այդ պատճառով է, որ սեփականության վկայականներ չեն ստացել, չեն ունելով ժառանգություն։ Արտակոհանյանը դժգոհում է, համայնքներում քարտեզագրման աշխատանքները թեևս կատարվել են 10%-ով, բայց ոչ որակյալ։ Դա կապված է քարտեզագրումն իրականացնող կազմակերպությունից եւ ինչու՞ չէ համայնքի ղեկավարից, ով այս հարցին լուրջ մոտեցում չի ցուցաբերել։ Խնդրեի համայնքների ղեկավարն էին, որ քարտեզագրման սխալները թույլ չտան, որովհետեւ ցանկացած չդրված սահմանանիշ վաղը մեզ համար կրակ է դառնալու եւ այդ աշխատանքները պարզավոր այդ անանցանելի տեղը, եթե մարդիկ չեն կարողանում դնում սահմանանիշ, չընդունեն, ընդունեն այնքան սահմանանիշ ակտով, որքան տեղադրված։ Ներկայումս պետ բյուջեի միջոցներով մարզի 6 համայնքներում իրականացվում են հողերի սահմանանիշերի տեղադրման աշխատանքներ։ Էմա Գրիգորյան, Լիլի Դիոլչյան, Մարզպետանի ժամ։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Գայլերի հարցակումները մարզում հաճախակի են դարձել։ Այս տարի ևս մարզի մի շարք համայնքներ տուժել են գիշատիչների հարցակումներից։ Դեպետ և Ջրաշեն համայնքներում այս տարի գայլի հարցակումից տուժած բնակիչներին ուրախալի նորություն էր սպասվում։ Նրանք փոխհատուցում ստացան Ռուսաստանի հայերի միության նախագահի կողմից։ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը հեռուստատեսությունից էր իմացել, որ Լոռու մարզի դեպետ համայնքում օրերս գայլերը հոշոտել էին մի քանի գյուղացու պատկանող ոչխարների հոտերը։ Հուսահատ դեպետցիները օգնություն էին հայցում, բայց միաժամանակ ասում, որ օգնության հույս չունեն, որպես կանոն նման դեպքերում փոխհատուցում չի լինում։ Պետությունը առանց հսկողության թողած հոտի համար պատասխանատվություն չի կրում, գյուղատնտեսական ապահովագրությունն էլ ապագայի գործ է։ Արա Աբրահամյանը որոշել էր օգնել այս ընտանիքներին, նրա գրասենյակից օրերս հրավեր էր ստացել Լոռու փոխմարզ պետ Արսեն Դարփինյանը կորստի փոխհատուցումը ստանալու համար։ Դա մեծ նշանակություն ունի, ասեմ, մարդկանց մեր երկրի հետ կապելու, երկրում թողնելու, վերջապես մարդիկ իմանան, որ իրենց հոգսերի նկատմամբ հոգացող կա, բայց դե լավ կլինի, որ այդ օրինակով հարակեն նաև մեր մյուս գործարանները, որոնք աշխատում են եւ Ռուսաստանում եւ ԱՊՀ-ի տարբեր երկրներում, որ մարդկանց հոգսերը կիսեն։ Նույն ամսվա մեջ գայլերը հյուր են եղել նաեւ մարզի Ջրաշեն համայնքում, այստեղ էլ 14 ոչխար էին գայլի բաժին դարձել։ Օգտվելով առիթից, Արսեն Դարփինյանը միջնորդությամբ է հանդես գալիս, խնդրելով օգնել նաեւ Ջրաշենի դուժած երկու ընտանիքի։ Կորցրած անասունների համար նշված ընտանիքներին դրամական աջակցությունը չուշացավ։ Լոռու փոխմարզպետն ու տիմ վարչության պետը ուրախալի լուրով եղան երկու համայնքներում, տեղ հասցրին Արա Աբրահամյանի դրամական օգնությունը։ Հանդիպեցինք, ինքը մեզ փոխանցեց իր օգնությունը, դա իր անձնական միջոցներից, իր սրտի ուզածով, իր հնարավորության սահմանում երևի, որտեղ ոչ թե իր հնարավորությունն է ինքը ինչ տվեց, այլ ինքը ամեն օր տենց բարեգործությունների մեջ է։ Դեպետ համայնքի բնակիչ Անդրանիկ Նիգոյանի անասնագոմ գայլը մտել էր գիշերվա կեսին վնասել մոտ 20 ոչխարի։ Անհատ մարդ ու կողմից բարերության չէի սպասում, որ մի անհատ մարդ կարող է այդքան ժողովրդին օգնել, բարեխիղճ լինել։ Թող նման մարդիկ շատ լինեն, մեր ժողովրդի զնեղ պայմանները, որ կարենան մի բանով ինչ-որ թեթևացնեն հոգսը։ Գրեթե նույնն է նաև Հախո Պետրոսյանի հետ կատարվածը, գայլին չի խանգարել մոտ 3 մետր բարձրության պատնեշը, մտել է անասնագոմ, տեղում հոշոտել 15 ոչխար, այս դեպքին ևս փոխհատուցման հույս մինչ այսօրը չուներ։ Հաղորդեցինք, եկան նկարեցին, մի քիչ ոգի նման արեն, որ այսպես է գայլը վնասատվել, բայց շատ շնորհակալ եմ կազմակերպությունից, որ վերականգնելա մեր վնասը։ Հույս էլ չունենք իր Միչայելոս, որ ասենք հնարավոր է, բայց փաստորեն այսօր մարդիկ ուրախացան, որ իրանց վնասի գոնե ոչ չափով, ասենք վերականգնվեց,
Eli, naman, toh bariar nere shatanan. Aprilie întâzcum galerii tirașum haiți nevad jirașen hamainkum ievesaiți nulure iscape sanagan galerii darva grete ambocțe camute cortlat husahat curatii neri hamash galerii bajin darsat vojchar neri timas anhati gomit pochatut suma batari gerevuite anna pechenevska artag brutian lili diolcian marspetani jam. Ieterum marspetani jam ne ie pahortman ier crot hat vatum inch pes mici hamainkai noritunner. Վերակառուցվում են Վանաձորի կիսականդ փողոցները 300 միլիոն դրամ պետական բյուջեից։ Սկսվել են ջրամատակարարման համակարգի նորոգման աշխատանքները։ Լեռնապատի անօթևան բնակիչները սպասում են խոստացված բնակարաններին։ Նովոսելցովոն Մայսյան գյուղի խճանկարը, Ստեփանավան Աշոտաբերդ թաղամաս բնակարանային խնդիրներ ցուցում է 24 տարի։ Եվ Թումանյանի տարածաշրջանի Մոտկորի ենթաշրջանում ավարտին է մոտենում անասնապահության խթանման պետական ծրագրով իրականացվող աշխատանքները։ Վանաձորի կենտրոնական հատվածների ասֆալտապատման խնդիրն ուղղակի անհրաժեշտություն է։ Ճանապարհների ոչ բարվոք վիճակը մշտապես դժգոհությունների տեղի է տալիս։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 5-րդ հրատապ ծրագրով պետական բյուջեից 300 միլիոն դրամ է հատկացրել Վանաձորի կենտրոնական փողոցները բարեկարգելու նպատակով։ Նախապատրաստական աշխատանքներն արդեն սկսված են։ Կրկնակի աշխատանքներից խուսափելու նպատակով մինչ ճանապարհաշինությունն ու ասֆալտապատումը մորոքվող հատվածներում աշխատանքներ է սկսել Լոռի ջրմուխ գոյուղի ընկերությունը, որի պատվերով Դորոժնիկ ընկերությունը նոր նախագծով նոր ջրագծեր է տեղադրում նոր համակարգ գործարկելու համար։ Ջրամատակարարման համակարգի կառուցումից անմիջապես հետո վերոհիշյալ փողոցները հիմնովին կնորացվեն, թեև իմ աշխատանքների զուգակցումը փոքրինչ դժվարություններ է ստեղծել քաղաքի երթևեկությունում։ Այնուամենայնիվ, վանաձորցիները վստահ են, որ շաբաթներ անց գոնե կենտրոնական ճանապարհները խնդիրներ չեն ունենա։ Միաժամանակ ջրամատակարարման համակարգի տվյալ հատվածները կգործարկվեն առանց վթարների։ Կառավարության կողմից տրամադրված գումարի մեծ մասը կօգտագործվի քաղաքի գլխավոր փողոցն ամբողջությամբ կարգի բերելու նպատակով։ Գումարի մի մասն էլ կներդրվի ևս 3 փողոց և 1 հրապարակ վերականգնելու նպատակով, իսկ քաղաքի երկրորդական ճանապարհները կվերականգնվեն տեղական բյուջեի միջոցներով։ Հնարավորության սահմանները հարագարակ ճանապարհները վերանորոգել։ Մեղք ենք վարորդներս։ Խորությամբ գիտակցելով, որ կենտրոնական փողոց է, կառավարության բյուջեի բյուջեից միջոցները հատկացրել, առավել մի քանի անգամ ավելի զգոն անում ենք, որ հետագայում վթարներ և վթարների վտանգները բացառվեն։ Նախատեսել ենք փողոցներում, որտեղ փոսային նորոգումներ այլևս հնարավոր չէ, այդ փողոցներում նախատեսել ենք ամբողջական ասֆալտե ծածկույթ և իհարկե այն հատվածներում, որտեղ ամբողջական ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվելու, փոխվելու են նաև պարտադիր եզրաքարերը և վերջում անպայման նշագծում է կատարվելու, այսինքն բոլոր նորմատիվ չափերը պետք է պահպանվեն։ Նախորդ տարի Նովոսելցովոյում հրատապ ծրագրով լուծվեց խմելու ջրի խնդիրը։ Գազիֆիկացման հարցը, սակայն, առայժմ անլուծելի է։ Բնական գազը գյուղ կհասնի Կաթնարատ գնացող գազատարից, որը գյուղից հեռու է շուրջ 1.5 կիլոմետր։ Գյուղի ճանապարհը ոչ միայն համայնքային նշանակություն ունի, այլև հանրապետական։ Համայնքի միջոցներով ամեն տարի ճանապարհին հարթեցման աշխատանքներ են իրականացվում, հողով փոսային նորոգումներ են կատարվում, սակայն դա չի օգնում։ Ես դե ամեն տարի, ասենք, գրեդեր եմ վերում, ծախսեր եմ անում այդ ճանապարհը, 5 կիլոմետր ախ քիչ։ Գյուղի ոչ բոլոր վարորդներն են դժգոհում վատ ճանապարհից, ասում են շատ գյուղերի ճանապարհները ավելի վատն են։ Հələ գնացեք մյուս գյուղերը։ Փողակելո լարժումս չկա ոչ մի բան։ Գյուղապետարանի շենքը նորոգման կարիք ունի։ Գյուղը չունի դպրոց, մանկապարտեզ։ Գյուղապետարանի շենքը վերանորոգումից հետո կարող է ծառայել որպես համայնքային կենտրոն, ասում է գյուղապետը։ Ըստ նախագծի, շենքի վերանորոգման համար շուրջ 10 միլիոն դրամ է հարկավոր։ Գյուղում այսօր միայն 8 երիտասարդ ընտանիք է մնացել, մյուսները տեղափոխվել են քաղաք, իսկ երիտասարդ տղաներն ամեն տարի գարնանը մեկնում են Ռուսաստանի Դաշնություն։ Նովոսելցովո համայնքում 216 մարդ է բնակվում, արդեն 6-րդ տարին է գյուղը դպրոց չունի։ Հարևան Սարատովկայի դպրոց Նովոսելցովոյի երեխաներին տեղափոխում են 2 մեքենաներով։ Մեկը գյուղի գյուղապետի ավ մեքենանը, մեկն էլ դասանցից պապիկն է տանում։ Դպրոցի բացակայության պայմանավորված երիտասարդ ընտանիքները գյուղում մնում են մինչև երեխաների դպրոցը հասակ տարիքը։ Շատերը գնացել են, էլի գնացողներ կան, այս ամառվա մեջ պետք է գնա։ Մենք էլ հլել որ ստեղ ենք, տեսնենք ոնց կլինի, կարող մենք էլ գնանք։ Նովոսելցովոյի դպրոցի փակվելու պատճառը անհրաժեշտ մասնագետների պակասն է եղել, թեև գյուղապետարանում պատրաստ են եղել անհրաժեշտ բնակարան հատկացնել, սակայն հեռավոր այս գյուղում աշխատելու հեռանկարը մանկավարժներին չի հրապուրել։ Այս ամենատխուր գյուղն է այս Հայաստանի մեջ, ամենտեղ ամեն ինչ կա բաց այս գյուղից։ Ծնվել եմ, մեծացել եմ, ես սա դենց եմ, չգիտեմ առաջ ոնց է, ինչ ա եղել։ Մենակ դպրոցն ո՞վ լինի,
մեզ ճանապարհ էլ պետք է, մենակ դպրոցն էլնի, որ երեխեքը սովորեն։ Հենամեն տավար հետևից են գնում երեխեքը ինչ։ Երեխաների համար թեև դժվար է, սակայն երեխաներն էլ գյուղացիներն էլ գիտակցում են, որ 18 երեխաների համար դպրոց պահել հնարավոր չէ։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Վանաձոր համայնքի ավականու հերթական նիստին քննարկման էր դրված օրակարգային 17 հարց։ Նիստից առաջ ապագա Վանաձոր հասարակական կազմակերպության նախագահ Մենու Աբրուտյանը ներկայացրեց Վանաձորի երիտասարդության մայրաքաղաք կոչելու իրենց ծրագիրը։ Ավականու հետ աշխատելու պատրաստակամությունն ու անհրաժեշտությունը կարևորելով նրանք նպատակ ունեն քիմիագործների այգու որևէ հատված վերածել համահայկական երիտասարդական անկյունի։ Ծրագրերը բազմաթիվ են, նախատեսվում է առաջիկայում մանրամասն քննարկել դրանք։ Համայնքի ղեկավարը տեղեկացրեց, որ շուտով լրանում է այգու վարձակալի հետ կնքած պայմանագրի ժամկետը, նոր պայմանագիրը կստորագրվի մանրամասն քննարկելուց հետո։ Այս ամենն արվելու է ոչ թե վարձակալի, այլ մեր բնակիչների լուսավոր առօրյայի օգտին, նշեց Հայկազ Մովսիսյանը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Համլետ Սիրակի Մատինյանին Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու մասին հարցը հանվեց նոր կանոնակարգ մշակելուց և նրա մասին առավել հանգամանալից տեղեկատվություն տրամադրելուց հետո կրկին առաջադրելու պայմանով։ Քննարկվեց նաև քաղաքի մի քանի կամուրջների վերանորոգման և բարեկարգման հարցը։ Կարեն Դեմիրճյան փողոցի Թիվեջ շենքի հյուսիսային ճակատին Վանաձորի քիմիական մարաթելերի գործարանի արկոմի նախագահ Բաբկեն Քոչինյանի և ավականու անդամ Հայկազ Մովսիսյանի միջնորդությամբ կփակցվի խորհրդային Հայաստանի սոցիալիստական աշխատանքի հերոս Սերյոժա Խնկանոսի Ավետյանի հուշաքարը։ Վանաձորի կերպարվեստի թանգարանն այսուհետ կկրի Կարլոս Աբովյանի անունը։ Եթերում Մարսպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Ստեփանավան քաղաքի Աշոտաբերդ թաղամասը կառուցվել է 1989 թվականին։ Թաղամասի փայտյա շենքերը կառուցել են ռուս շինարարները։ Բնակիչներն ասում են, որ իրենց բնակարանները հատկացրել են որպես ժամանակավոր կացարաններ, սակայն արդեն 24 տարի ապրում են փայտյա շենքերում, որտեղ փայտն արդեն նեղել է, իսկ որոշ բնակարաններում ապրելն ուղղակի վտանգավոր է։ Թաղամասում 24 երկհարկանի բազմաբնակարան փայտաշեն շենքեր կան, որոնցում բնակվում են 296 ընտանիքներ։ 5 տարով են ասել, 5 տարուց հետո ասին ձեր տները կփոխենք, սա ժամանակավոր կացարանն էր, ու ոչ մի բան էլ, ոչ մի բանով էլ չօգնեցին։ Ու սենց էլ միջև հմիկ, չգիտենք մեզ երբ տուն կտան, ինչով կօգնեն, սաղ փլվում է։ Փայտյա շենքերի շահագործման ժամկետը վաղուց է անցել, իսկ շենքերն էլ արդեն վաղուց չեն մշակվում փայտը պաշտպանող նյութերով։ Բնակիչներն ապրում են սողունների ու միջատների հարևանությամբ։ Ընդհանրապես կա, բայց այս խոնավշաճան ավելի ոնց որ աշխուժանում են շատ ալը։ Որ երեք բացածը սրբչի վրա էր, փախնիկը սրբչի վրա էր ճիճում։ Երեխեքին էլ չեմ ասում, որ վատ չզգան։ Փետում է, գորդեր ալծվեմ, բլիչներ ալծվեմ, ոչիլներ ալծվեմ, մեղք ենք, չէ։ Թախտաբեթի, էլ ես իմ ինչ ասես դուս ա գալի, դասան ողոց ա դուս գալի, գեղական ասելով, ես կամ սեպ, հա աստե աթրջում հանդյատում, մի չելի է պայցավը տանեմ։ Մենք էլ ենք իսան, մենք էլ ենք ապրել ուզեմ։ Բնակիչները պատմում են, որ իրենք մտածում են այս թաղամասում ապրում են ժամանակավոր, սակայն հետո արդեն թաղամասում նաև հանրակրթական դպրոց կառուցվեց, իսկ վերջերս էլ թաղամասը գազիֆիկացվել է, շենքերի տանիքները փլվում են, փայտյա շենքերին վտանգ է սպառնում նաև նկուղային հարկից, խոնավությունից փտում են փայտյա կոնստրուկցիաների ստորին մասերը, ինչի պատճառով բնակարանների հատակները թեքվել են։ Պաղնիքի հատակին ազբեսներ եմ դրել, որ ներքև չընկնենք, նույնը միջանցքը։ Իմ հարևանի ես կուխնին են կողքի, բայց ես երկրորդ հարկից ի՞նչ էլ ասեն ճկվել, բան են տվել, որ դիմանա։ Թաղամասի մի քանի ընտանիքներ հնարավորություն են ունեցել վերանորոգել բնակարանները, ինչով կարողացել են փոխարինել են փտած փայտյահատակներն ու լուսամուտները։ Թաղամասի բնակիչ Գոհար Շահինյանն ասում է, որ մի քանի բնակարաններ, ինչպես եւ իրենց բնակարանը, վատ վիճակում չէ, ամեն ինչ կախված է բնակիչներից, ասում է։ Դռները պոկում են, տանում են վառելիք են անում, հատակները պոկում են, վառելիք են անում, կրիշներից են, տանիքներից են փայտեր հանում, վառելիք են անում։ Եթե ամեն մարդ մի քիչ ըմբռնում է մոտենա, որ պտի սա է մեր բնակարանները, սենց բաները չի լինի։ Թաղամասի 170 ընտանիքներ տարբեր տարիների ժամանակավոր կառույցները չիմացության պատճառով սեփականաշնորել են, ասում է Ստեփանավանի փոխքաղաքապետը։ Այստեղ հարցը կանում ամենակ նրանում, որ բազմաբնակարան շենքեր կան 8 ընտանիքի համար և կան 16 ընտանիքի համար, մի մասը եթե շենքի սեփականաշնորել է, այն մյուս մասը դեռ սեփականություն չի և նրանց համար պտի երևի թե քարաշեն բնակարաններ կառուցվեն, բայց սեփականատերն էլ ոնց որ ասենք չիմացության պատճառով սեփականաշնորհել է և խնդիր ունի այսօր, նրա փոխնրան արդեն կհատուցվի իր սեփականության դիմաց։
Հայաստանի Հանրապետության կառավարության 432 որոշման համաձայն աղետի գոտում բնակարաններ ստանալու իրավունք ունեն այն ընտանիքները, որոնք բնակարաններ են կորցրել երկրաշարժի հետևանքով։ Ստեփան Ավանի քաղաքապետարանից 50 ընտանիքից կազմված նման վերջին ցուցակն ուղարկվել է կառավարություն և պետական միջոցներով այդ ցուցակի 46 ընտանիքներ ապահովել են բնակարանով։ Այն 4 ընտանիքները, որ չապահովեցին, նրանք խնդիրներ ունեին, ասենք սենյակի չափերի հետ կապված, դեռ այդ մարդիկ ապահովված չեն։ Պարզ ասեմ, երկու սենյակ կորցրածին, քանի որ մենք ունենք ներկադրությամբ 5-3 սենյականոց բնակարան, երկու սենյակ կորցրածին, 3 սենյակ հնարավոր չի հատկացնել ընտանիքի կազմի հետ կապված, բացի այդ ինչքան կորցրել է, այդքան պետք է ստանա։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզի Լեռնապատ համայնքում թեև խնդիրներ շատ կան, գյուղացիների համար առաջնահերթ է բնակարանաշինության հարցը։ Գյուղի 140 ընտանիք սպասում է Գլենդել Հիլզի կողմից խոստացված բնակարաններին։ Հիշեցնենք, որ դրանցից 40-ի շինարական աշխատանքները եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով ընդհատվել են դեռևս 2012-ի ձմռանը և մինչ օրս չեն վերսկսվել։ Ասում են անպայման կսկսենք։ Կսկսենք, բայց երբ, դա չգիտեմ, իմանալով մարզպետը պետք է մոտակա օրերս ղեկավարության, Գլենդել Հիլզի ղեկավարության հետ հանդիպի, որոշեն, թե երբ կսկսեն։ Չնայած արկախնդիրներին ձեռքբերումներ այնուամենայնիվ կան, գյուղապետարանի ջանքերով ներքին հարդարման աշխատանքներ են կատարվել Լեռնապատի մանկապարտեզում։ Այստեղ վերջին անգամ 24 տարի առաջ էր աշխատանք կատարվել։ 24 տարվա մեջ շենքը, եթե ոչ մի անգամ չվերանորոգվի, պարզ չէ ինչ վիճակ կլինի։ Քանդված պաստառները պոկված, հատակը ներկայիչած, հիմա շատ գոհ ենք, շատ լավ եղավ, դասավորվեց խմբերը, երեխաներին ժամանակ 20 երեխա էր հաճախում, հիմա 34 երեխա ունենք մի խմբում, խմբերը հարմար վետ երեխաները հաճույքով են այցելում։ Մեկ ամիս առաջ Լեռնապատ կատարած այցելության ժամանակ մարզպետը խոստացել է, որ համայնքը կունենա նաև մանկապարտեզի նորակառույց շենք։ Լեռնապատում արդիական է նաև ճանապարհները նորոգելու խնդիրը։ Ըստ համայնքապետի, այդ աշխատանքների համար 200 միլիոն դրամ է անհրաժեշտ, նման հնարավորություն դեռևս չունեն։ Ամեն դեպքում մենք մեր հնարավորության սահմաններին փոսալցումներ ենք կատարում, որպեսզի կարողանանք գոնե նմանատիպ կարգով մենք օգտակար լինենք։ Փոսալցման աշխատանքները համայնքում իրականացվում են Լեռնապատի հանքը, հրաբերդ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության աջակցությամբ։ Լեռնապատիները չեն դժգոհում, համբերատար են և լավատես, ասում է համայնքապետը։ Նրա ջանքերով արդեն մշակվել է 24 հեկտար ցանքատարածություն։ Հանրապետությունում տեղացած կարկուտը բարեբախտաբար շրջանցել է այս համայնքը, չվնասելով 10 հեկտար կարտոֆիլի, 8 հեկտար գարու, 3 հեկտար ցորենի արտերը և 3 հեկտար այլ մշակաբույսեր։ Նշենք, որ Գուգայաստանի երիտասարդազմիության անդամները մարզպետարանի ժամ հաղորդումից տեղեկանալով Լեռնապատում բնակվող Ներսիսյանների բազմանդամ ընտանիքի խնդիրների մասին իրենց հնարավորությունների սահմանում օգնության ձեռք են մեկնել՝ տրամադրել հագուստ, կենցաղային իրեր։ Էմմա Գրիգորյան, Լիլիթ Ելչյան, մարզպետարանի ժամ։ Թումանյանի տարածաշրջանի մոտ Կորի ենթաշրջանի Լորուտ գյուղում կառուցվել են անասունների 6 խմոց, արոտներ տանող ճանապարհներն են վարեկարգվել, տեղադրվել են ջրահեռացման խողովակներ։ Նույն ծրագրով համայնքը ստացել է նաև գյուղտեխնիկա։ Իրականացված ծրագրերը միտված են գյուղում անասնապահության զարգացմանը։ Նախորդ տարի այս ծրագրով Լորուտ համայնքում 33 միլիոն դրամ գումար է ներդրվել, համայնքի կողմից ներդրումը ծրագրին կազմել է 5 միլիոն դրամ։ Ծրագիրն իշխանակությունը կունենա նաև այս տարի։ Մոտ Կորի գյուղախմբում իրականացվող ծրագրերի երկրորդ փուլով նախատեսվում է նաև սպանդանոցի և կաթի վերամշակման արտադրամասի կառուցում։ Սակայն թե այն որ գյուղում կկառուցվի, առայժմ հայտնի չէ։ Ծրագրի ֆինանսական հիմնական բեռը կրում է պետությունը, ծրագրերի 80%-ը ֆինանսավորվում է պետության, 20%-ը կոլեկտիվի կողմից։ Ստացել ենք նաև տրակտոր, պրեսպատ պորչիկ, այսինքն դուք կապոսարկ, հնձիչ ու փոսխ, այսինքն գրաբիլ։ Անցած տարի ուշ ենք ստացել, իհարկե չի օգտագործվել, բայց այս տարի արդեն կարող ենք ռիթմով աշխատել։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի մասնի մարզպետարանի ժամ հաղորդումներ։ Ծրագիրն իրականացվում է անկյուն գումարաթի 3 և 4 տունահեռուստաընկերությունների աջակցությամբ։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։